ընտրել եմ 5 շատ գեղեցիկ մոդել ավտոմեքենաների, որը կարող եք ներկրել ԱՄՆ-ից եւ ունենալ Հայաստանում, գրեթե լինեք առաջիններից, քանի որ մեքենաները լրիվ նոր են եւ շատ քիչ կան Հայաստանում։ Առաջին մոդելը այդ լեգենդար Forte-ի մոտորով, K5-ի տեսքով, բայց K4-ն է, սա Kia K4-ն է, որը կարող եք ունենալ Հայաստանում 15,000 դոլարի սահմաններում, ունի շատ տարբերվող արտաքին, հիասքանչ որակ, եւ կարծում եմ բոլորը Հայաստանում կհավանեն այս մեքենան, քանի որ ինքը բոլոր պայմաններին Հայաստանի համապատասխանում է։ Երկրորդ ավտոմեքենան այդ լեգենդար Mazda-ի նոր կրոսովերն է, CX-50-ը, որը Mazda-ն փորձել է մաքսիմալ առանձնացնել իր մոդելից, քանի որ Mazda-ն հայտնի է նրանով, որ շատ նման են մեքենաները, CX-50-ը տարբերվում է բոլորից, պատկանում է նոր դիզայնին, ունի շատ գրավիչ տեսք, թե աղջիկների, թե տղամարդկանց համար եւ ընտանեկան շատ հարմար մոդել է, իրեն Հայաստանում կունենաք 17,000 դոլարից սկսած։ Երրորդ ավտոմեքենան դա Honda Accord-ն է, սա արդեն երկրորդ Accord-ն է, որ գրավել է Հայաստանի շուկան, քանի որ արդեն իսկ ինքը կա Հայաստանում եւ բավականին շատ է, բայց դուք նույնպես կլինեք առաջիններից, քանի որ այնքան շատ չի, որ մենք փողոցում ամեն օր իրան տեսնենք։ Accord-ը կարող եք ունենալ Հայաստանում 17,000 դոլարից սկսած։ Չորրորդ ավտոմեքենան այդ շատ-շատ քիչ հանդիպող Volkswagen Arteon-ն է, որը Հայաստանում կունենաք 18,000 դոլարից սկսած։ Այս ավտոմեքենայի տեսքը վստահ եմ այս հինգից ամենագեղեցիկն է եւ ամենատարբերվողն է։ Հայաստանում ես ընդհանրապես չեմ տեսել իրանից, բայց կարծում եմ շուտով կունենանք, քանի որ շատ հաջողված մոդել է։ Եվ ամենակարևոր վերջին ավտոմեքենան, որը իմ ամենասիրածն է եւ վստահ եմ դուք էլ կհավանեք, այն մարդիկ, ովքեր հավանում են կուպե ավտոմեքենաներ, դա Toyota GR-ն է կամ GR86-ը։ Այս ավտոմեքենան Հայաստանում դեռևս ես նույնպես չեմ տեսել, բայց կարծում եմ կլինեն սիրահարներ, որ կներկրեն, քանի որ շատ հիասքանչ տեսք ունի եւ շատ հիասքանչ պարամետրեր։ Ինչ, այս մեր 5 ամենագեղեցիկ ավտոմեքենաներն էին, հուսով եմ կհավանեք։ Եթե ունեք այս ցուցակից ցանկացած մեքենա, մեծ սիրով կներկրենք այն ձեր համար։ Եթե ունեք այլ ցանկացած մեքենա, նույնպես մեծ սիրով կներկրենք։ Համեցեք Copart Connect։ Բոլորիդ մաղթում եմ հաջողություն։